Պարոն նախագահ, մարտի 9-ին Ադրբեջանը դիվերսիոն արձակում իրականացրեց Արցախի ոստիկանական աշխատանքի նկատմամբ երեք հոգի զոհվեցին եւ այդ եւ ադրբեջանական հերթական սահմանից հետո կրկին առաջ եկավ ռուսական խաղապահ առաքելության նպատակարարության հարցը, հարցազրույցներ առաջ եկան ըստ ձեզ հայ-ռուսական հարաբերությունները որոնք ակնկալվում են վերա կրում են դաշնակցել ինչու են հետնահանջում ինչու են սկսել քրքերը առաջանում Դեք ես բնականաբար եւս ոգևորված չեմ Ռուսաստանի դաշնության որոշ պաշտոնյաների հայտարարություններով եւ անթույլատրելի եմ համարում երբ Ահաբեկչին եւ Ահաբեկչի Տիրապին դնում են նույն հարթության վրա երբ ցնել կոչ են անում հանդարտության դա դեք շատ շատ նման է Ազգանունը մոռացել եմ, բայց 80-ականների վերջին սովետական միության ջուր գերագույն խորհրդի նախագահ էր։ Երբ որ ժողովուրդները իրար հետ կռվում էին, նա ասում էր, որ կլուբնիկի պատճառով են իրար հետ կռվում։ Նշանով էր դարձել ազգանունը։ Ազգանունն է։ Բայց մյուս կողմից էլ մենք Գոնե 3 տեսանք Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության Նախարարության հասցեական հայտարարությունը։ Իսկ ուրիշ ավելի հստակ հայտարարություններ եղան 3 չառաջ օրը 3։ Այո, այսօր ես տեսա, որ Ֆրանսիայի արտգործ նախարարությունը եւս հասցեական հայտարարություն արեց։ Բայց մեր տարածաշրջանում կա Եվրոպական միության հատուկ ներկայացուցիչ Ով պարտավոր է այդ բոլոր իրադարձությունների մանրամասն տեղյակով։ Այո, այո, իսկ նա ինչ ասեց։ Ինչ ասեց։ Այսինքն ինչ ա նշանակում, ինչպես ասեց։ Կրավավոյի ինցիդենտ, թե կրավավոյի սաբյուտի, այսինքն այդ ինչ ասելու բան է։ Ես ինչ եմ ուզում ասել։ Ուզում եմ ասել, որ ամեն ինչը պետք է միշտ դիտարկել համեմատության մեջ։ Լավ, ռուսական խաղաղապահներին քննադատում ենք, ասում ենք գնացեք։ Կա մի երկիր, որ պատրաստ է խաղաղապահներ բերել։ Կա այդպիսի մի երկիր։ Եթե չկա, ինչու են ավել պատասխանում։ Իսկ Ղարաբաղը, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, այսօր ի վիճակի է դիմակայելու Ադրբեջանին առանց խաղաղապահների, հատկապես որ Հայաստանը ձեռները լվացել է։ Հայաստանն այլևս իրեն չի համարում անվտանգության երաշխավոր։ Վաղուց արդեն չի համարում։ Կոպիտ ձախողվելուց հետո ես նկատի ունեմ 44-օրյա պատերազմը։ Բայց 120 000-ը ո՞նց պետք է դիմակայի այդ 10 միլիոնը։ Ուրեմն անհրաժեշտություն է, չէ՞, այնտեղ Այսօրվա խաղաղապահների արդարությունը։ Իսկ հայ-ռուսական հարաբերությունների բացական միտումն ասում է, միշտ գիտեմ, բայց արդեն սպառվա։ Միշտ ներողություն։ Միշտ պետք է հիշենք, որ որևէ դաշնակցային հարաբերություն դա հարաբերություն չի միակողմանի օգնության համար։ Միշտ դա պետք է հիշել։ Սովորական մարդկային հարաբերություններում էլ միայն այն ընկերությունն է ամուր, երբ որ ինկերակցող կողմերը դիտակցում են, որ ինկերությունը նաև փոխադարձ պատասխանատվություն է, փոխադարձ պարտավորություն է, եւ ոչ թե դու միշտ դուր, իսկ ես ձեռներս ծալեմ, անցնեմ, գնամ մեկ ուրիշ հետ, սկսեմ խոսել։ Դա պետք է գիտակցել, դա պետք է հասկանալ, որ միջազգային քաղաքականությունը շատ կոշտ, դաժան կողմեր ունի, դաժան։ Երբ որ տեսնում են, որ մարդ տեղից բան չի հասկանում, անմիջապես կուլ են գալու։ Այսինքն, այո, Ռուսաստանը եղել է, հիմա էլ մեր դաշնակիցն է։ Իսկ մեր կողմից դուք տեսնում եք այդպիսի դաշնակցային հարաբերություններ։ Ես երբեք
ռուսամոլ չեմ եղել։ Երբեք չեմ էլ լինելու։ Ես համարել եմ եւ համարում եմ, որ այո, Ռուսաստանի Դաշնությունը մեր լավագույն դաշնակիցն է, որովհետև այլ ընտրանք չկա։ Նրանք ովքեր ուզում են գալ այս տարածաշրջան։ Ինչ է մեզ առաջարկում։ Իսկ ովքեր այդ գաղափարը առաջ են տանում, արդյոք պայմանավորվածություն ունեն ՆԱՏՕ-ն գալու այստեղ ռազմաբազա դնի։ Եվրոպական մի որևէ երկիր Ղարաբաղում կոնտինգենտ ունենալու։ Դուք շատ լավ գիտեք, որ ես երբեք հակա Եվրոպայի չեմ եղել, բացարձակապես։ Այսինքն ասածս իմ կշտամբանքը այս պահին վերաբերում է ոչ թե որ ՆԱՏՕ-ին կամ Եվրոպայի միությանը, այլ այն ավանտյուրիստներին, ովքեր, չգիտեմ, ինչ-ինչ հանգամանքներից ելնելով փորձում են այստեղ ամեն ինչը պղտորել։ Իսկ պղտորելը լավ բանի չի կարող։